Մինչ Երկրի վրա անձրևում է, ջուր, Յուպիտերի եւ Սատուրնի վրա կարող են ադամանդե անձրևներ տեղալ։ Մթնոլորտային բարձր ճնշումը ածխածինը վերածում է պինդ ադամանդների։ Այս երևույթը գիտության մեջ հայտնի է որպես ադամանդե անձրևներ, եւ այն տեղի է ունենում Յուպիտերի ու Սատուրնի նման գազային հսկաների խորքերում։ Ամեն ինչ սկսվում է կայծակից։ Այս մոլորակների մթնոլորտում հաճախակի են լինում հզոր կայծակներ։ Երբ կայծակը հարվածում է մթնոլորտում առկա մեթան գազին, այն քայքայվում է եւ անջատվում է մաքրուր ածխածին։ Այս ածխածնի փոշին սկսում է տեղալ դեպի մոլորակի կենտրոն։ Որքան այն իջնում է ներքև, այնքան մթնոլորտային ճնշումն ու ջերմաստիճանը կտրուկ մեծանում են։ Երբ ածխածինը հասնում է մոտ 10,000 կիլոմետր խորության, ճնշումն այնքան է հզորանում, որ փափուկ գրաֆիտը սեղմվում է եւ վերածվում պինդ ադամանդի։ Գիտնականները կարծում են, որ այդ ադամանդները կարող են լինել մոտ 1 սանտիմետր տրամագծով։